Խորհրդարանական մեծամասնությունը չէր ուզում, բայց ազգային ժողովի կանոնակարգ օրենքը պարտադրեց։ Օհիդայի ԲՀԿ-ի հակի ու ժառանգության 49 ստորագրությունով հերթական նախաձեռնությունը ընդդեմ կուտակային կենսաթոշակային համակարգի պարտադիր բաղադրիչի ընդգրկվեց քարորիայի օրակարգ։ ՕՀԻԴ-ի խմբակցության ղեկավար Արմեն Ռուստամյանը նախաձեռնության կողմնակիցներին շնորհավորեց, իսկ մեծամասնությանը հորդորեց միանալ քննարկմանը։ Ես բացարձակապես չեմ հասկանում իշխանության այս պահվածքը։ Չեն ուզում լսել ընդդիմությանը, նրա տեսակետները ընդդիմախոսներին, չեն ուզում լսել հասարակությանը, որ ունեն առիթ իսկապես հարցումով անցկացնել, հանրաքվել եւ բացահայտել հասարակական կարծիքը։ Հատուկ օրենք են ընդունել, կառավարությանը տվել են այդ հնարավորությունը։ Ոչ իշխանական խմբակցությունները կառավարությանը կենտրոնական բանկին, ազգային ժողովի համապատասխան հանձնաժողովներին առաջարկում են նորից քննարկում հրավիրել եւ հայտարարություն ընդունել պարտադիր բաղադրիչի կիրառումը 1 տարով հետաձգելու մասին։ Հիմնական զեկուցող Արծիվ Մինասյանն ասաց, որ կառավարությունն էլ դրան այսօր պատրաստ չէ։ 2008 թվականի ռազմավարությամբ նախատեսված, մինչև 2013 թվականի հուլիսը, որ պետք է լիցենզավորված ակտիվների կառավարիչներ ունենանք, չենք ունեցել։ Այն, որ նախատեսված էր մինչև նոյեմբեր կայքեջը ամբողջությամբ թարմացրել, չենք ունեցել եւ չունենք։ Այն, որ գործող օրենքով նախատեսված է, որ 2014 թվականի մինչև հունվարի 1-ը մասնակիցը պետք է ընտրություն կատարի ֆոնդերի մեջ, եւ չկան այդպիսի ֆոնդեր, դա էլ է փաստ։ Ըստ Արծիվ Մինասյանի, Հայաստանում կարելի է պարտադիր բաղադրիչ կիրառել միայն այն ժամանակ, երբ 1 անձին բաժին ընկնող համախառը ներքին արդյունքը կլինի $8,000-ից ոչ ցածր։ Աշխատավարձը կլինի կենսապահովման բյուջեից բարձր եւ միջին աշխատավարձի 40%-ից ավելին։ Հիմնական զեկուցողին տրվեց ընդամենը 2 հարց, ելույթ ունենալու համար գրանցվեց 11 պատգամավոր, մեծ մասամբ նախաձեռնության հեղինակներից։ ԲՀԿ-ից Նաիրա Զոհրաբյանը դիմեց բոլոր նրանց, ովքեր հիշեցնում են, որ 2010-ին խմբակցությունը մաս կազմելով կոալիցիային կողմ եք վերարկել նախագծին։ Ասած, չենք կարող կանխատեսել, թե 2 տարի հետո երկիրն այս վիճակում կհայտնվի։ 2010 թվականին մենք չենք կարող կանխատեսել, որ 2014 թվականի նախաշեմին մենք ունենալու ենք կործանված տնտեսություն, մենք ունենալու ենք արտագաղթի խայտարակ տեմպ։ Այո, 2010 թվականին մենք չենք կարող կանխատեսել, որ մենք ունենալու ենք այնպիսի կառավարություն, որի իսկ հարցումներով բնակչության 75%-ը չի վստահում այս կառավարությանը։ Կառավարությունից ոչ ոք դահլիճում չկար։ Արտահերթ օրակարգ մտած հարցի դեպքում, ըստ կանոնակարգի, կառավարության եզրակացությունը պարտադիր չէ։ Չհնչեց նաև գլխադասային հանձնաժողովի եզրակացությունը նույն պատճառով։ Բայց Հակոբ Հակոբյանը, ով ղեկավարում է սոցիալական հարցերի մշտական հանձնաժողովը, ելույթ ունեցավ ու ասաց. «Դուք դեմ եք մեզ եւ ոչ թե կուտակային համակարգին»։ Էլեսեք, մենք մի համակարգի մասն ենք խոսում, որը պետք է գնա Հայաստանի պետականության հետ զուգահեռ։ Դուք այսօր բերում եք վարշապետի մասն եք խոսում։ Վարշապետը այսօր կա, վաղը չկա։ Ելույթներից հետո խմբակցությունների տեսակետ արտահայտելու համար հայտ ներկայացրեցին հանրապետականից Գալու Սահակյանը, կոնգրեսից Լևոն Զուրաբյանը, դաշնակցությունից Աղման Վարդանյանը։ Այս պայմաններում, այս երկրում գնալ նման քայլի ուղղակի հակատուցված է։ Դուք չեք գտնի աշխարհում որևէ երկիր, որ ունի այսպիսի տնտեսական ցուցանիշներ, այսպիսի եկամուտներ բնակության, եւ նա գնում է այս կարգի համակարգի։ ՀԱԿ-ի եւ ՀՀԿ-ի դիրքորոշումները կներկայացվեն վաղը, բայց դրանք արդեն հայտնի են. ՀԱԿ-ը կողմ է, ՀՀԿ-ն դեմ։ Մարիամ Բարսեղյան, Վռամ Խանամիրյան, Երկիրն այսօր։